Փետրվարի 19-ին գտնվելով Գեղարքունիքի մարզում Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Գավառի պետական համալսարանի խորհրդի նորընտրի նախագահ Հրանուշ Հակոբյանի, Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանի և կառավարության այլ անդամների ուղեկցությամբ եղավ նաև Գավառի պետական համալսարանում։ Այստեղ նա սկզբում ծանոթացավ համալսարանի նորաբաց հնագիտական ազգագրական թանգարանում հավաքված նյութերի հետ։ Այստեղ կա 7 շաբաթվա օրերը, ծիսական այդ հրավորոք Էլի մեկ վագրություն ծարը, շատ ասնում։ Սա հնագիտական թանգարան։ Վարչապետն ու նրան ուղեկցող կառավարության անդամները եղան նաև համալսարանի նորաբաց համակարգչային լսարանում։ Կառավարության ղեկավարը կարևորեց Մալբրի էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության համակարգի ներդրումը համալսարանում։ Կիսելով իր տպավորությունները Գավառի պետական համալսարանի մասին, կառավարության ղեկավարը նշեց, որ բուհը համապատասխանում է ժամանակակից կրթահամակարգի կողմից ներկայացվող բոլոր պահանջներին։ Ունենալ ժամանակակից պետություն նշանակում է ունենալ ժամանակակից կրթական համակարգ։ Եվ գաղտնիք չէ, որ 21-րդ դարը դա արդեն կրթական համակարգերի մրցակցության դար է, որտեղ մրցունակի այն պետությունը, որը ունի հզոր կայացած կրթական համակարգ և կրթության ոլորտում ունի իր հարաբերական մրցակցային առավելությունները։ Այդ տեսակետից նաև հայ ժողովրդի ապագան պայմանավորված է լինելու իր կրթական համակարգի որակով։ Եվ մենք համոզված ենք, որ Գավառի պետական համալսարանը իր լուման է ներդնելու մեր կրթական համակարգի զարգացման գործում, և մենք ուրախ ենք տեսնել, որ Գավառում կա այդ պոտենցիալը։ Վարչապետի աշխատանքային այցի հաջորդ օրակարգային կետն էր Գավառի ավագ դպրոցում կազմակերպած հանդիպումը կուսակցական ակտիվի, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների ու համայնքի բնակիչների հետ։ Կրթության մեջ մեր նպատակն է, որպեսզի կրթությունը լինի հասանելի և բարձր որակի։ Այդ տեսակետից մենք այսօր այցելեցինք այդ Գավառի պետական համալսարանը, որը մեր հաջողված ծրագրերից մեկն է, ունենք բավականին լուրջ կայացած մի կառույց, որտեղ 3000-ից ավելի ուսանողներ են սովորում, և ամենակարևորը ունենք պատրաստված դասախոսական կազմ, և նաև չափազանց ուրախալի է, որ օրինակելի բուղ է իր հակառակորդության պայքարում, և այդ գործը պետք է տարածել նաև այդ վրա։ Գավառի տարածաշրջանի տնտեսական թույլ զարգացվածության պայմաններում համալսարանը կատարում է նաև կարևոր տնտեսական գործառույթ՝ հանդիսանալով խոշոր գործատու։ Մանր միջին բիզնեսը այս տարածաշրջանում շատ վատ է հիմնական կրպակների և փոքր արտադրամասերի տեսքով։ Հավատացած եղեք, եթե չներ մարզպետարանը և եթե չներ Գավառի պետական համալսարանը, Դողների ճամբարակի համայնքի ղեկավարը կլիներ մի ճամբարը։ Այս գնահատականները արտացոլում են այն ներդրումը, որ ունեցել է Գավառի պետական համալսարանը իր 19-ամյա գործունեության ընթացքում